Բարգավաճայաստանը պատրաստ է իրադարձությունների ցանկացած զարգացման, եթե անգամ կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը զրկվի падգամավորական մանդատից ու ձերբակալվի։ Սիվիլնետի զրույցում փետրվարի 16-ին նման դիրքորոշում հայտնեց Բարգավաճայաստան խմբակցության մի քանի падգամավոր։ ԲՀԿ-ն պատրաստ է ցանկացած սցենարի, բայց հիմնականը նաև որ ԲՀԿ-ի մեջ կին կանգնած է ժողովուրդը։ Եվ մենք այն ինչ որ ուրբաթորը նախատեսված է, խորհրդակցելով ժողովրդի հետ, մենք մեր քայլերը ստակեցնենք, շարժվենք առաջ։ Չեմ բացառում նաև միջև ուրբաթորը, մենք սկսենք մեր ցանկվածային միջոցառումները։ Ամսի 20-ին գնում ենք հանրահավաքի, եթե այդ ընթացքում կլինեն ինչ որ այլ բաներ, այլ միջադեպեր կամ այլ իրավիճակ, մենք իրավիճակին համահունչ շատ արագ որոշում կկայացնենք ինչ անել։ Իսկ պատգամավոր Վարդան Օսկանյանը իր Facebook-յան էջում գրել է, որ եթե Գագիկ Ծառուկյանին զրկեն պատգամավորական մանդատից եւ դա լինի մինչեւ փետրվարի 20-ի հանրահավաքը, ապա ինքը, Նաիրա Զոհրաբյանը եւ ԲՀԿ-ը բազմաթիվ այլ անդամներ կսկսեն նստածույց, չի բացառվում նաեւ հացադուլ։ Բարգավաճ Հայաստանի մեկ այլ պատգամավոր Վահան Բաբայանը ԲՀԿ-ի խորհրդարանական խմբակցության աշխատանքային նիստից հետո լրագրողներին ասաց, որ իրենք այսօր ստացել են նամակ Գալուստ Սահակյանից։ Ես բովանդակությունը չեմ կարող ձեզ ասել, բայց կա բացակայությունների։ Այո, կապված է բացակայությունը, կապված այդ հարցը հիմա քննարկվում է, պատասխանը կլինի ազգային ժողովի նախագահը։ Փետրվարի 12-ին հանրապետական կուսակցության քաղաքորդի նիստին ՀՀ նախագահ Սերժ Սարգսյանը սուր քննադատության ենթարկելով ԲՀԿ ղեկավարին անդրադարձել էր նաև ազգային ժողովի նիստերից Գագիկ Ծառուկյանի բացակայություններին։ 2013-14 թվականին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի գումարած 145 նիստերից Գագիկ Ծառուկյանը մասնակցել է միայն 4-ին։ Եթե նա այդ աստիճան արհամարում է իր ընտրողներին եւ ազգային ժողովի դերը, մենք դրա իրավունք ունենք։ Մենք պատասխանատու ենք Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու իրավունքների համար։ Մեր պատգամավորները վաղվանից կնախաձեռնեն նման անհեթեթ վիճակին վերջ տալու համար անհրաժեշտ քայլերը։ Փետրվարի 16-ին Սիվիլնեթի հետ զրույցում ազգային ժողովի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության պետ Արսեն Բաբայանն ասել է, որ ԱԺ աշխատակազմը շարունակում է ուսումնասիրել Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի բացակայությունները խորհրդարանի նիստերից եւ դրանց հիմքերը։ Նշենք, որ Գագիկ Ծառուկյանի բացակայությունների մեծ մասը 133 բացակայություններից 106-ը համարվել է հարգելի։ Սակայն եթե ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանը կենտրոնական ընտրական հանձնաժողով ուղարկի Գագիկ Ծառուկյանին պատգամավորի մանդատի ձերկելու մասին արձանագրություն եւ գրությունը կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից իգիտություն ընդունվի, ապա այդ պահից Ծառուկյանի պատգամավորական լիազորությունները կհամարվեն դադարեցված, ինչը նշանակում է, որ Ծառուկյանը կզրկվի նաեւ անձեռնմխելիությունից։